Կանանց միջազգային օրը արդարամտության մասին է։ Մենք համոզված ենք, որ կանայք եւ տղամարդիկ պետք է հավասարապես ներգրաված լինեն խնամքի կազմակերպման եւ առօրյա աշխատանքների իրականացման գործընթացներում։ Այդուհանդերձ, որոշ սոցիալ-մշակութային նորմեր հաճախ խանգարում են հատկապես տղամարդկանց ներգրաված լինել նմանօրինակ աշխատանքներում։ Ուստի եւ կարեւորում ենք նման քաղաքականությունների մշակումը, որոնք կնպաստեն սոցիալապես արդար միջավայրի ստեղծմանը, հատկապես չվճարվող աշխատանքի դերերի ճիշտ ու հավասարակշռված բաշխմանը։ Օրինակ, ինչպիսին է երեխայի խնամքը վճարվող արձակուրդի պարագայում։ Քայլ առ քայլ պետք է ստեղծել այնպիսի միջավայր, որտեղ տղամարդիկ եւ կանայք կունենան հավասար հնարավորություններ մասնագիտական եւ անձնական ներուժի զարգացման համար։